Հունիսի 19-ն է, ավան վարչական շրջանից դեպի Արինջ տանող հատվածում, ըստ բնակիչների, մի քանի օրը խմելու ջուրը այսպես անխնա հոսում է, եւ այս հատվածը վերածվել է, կարելի ասել, փոքրիկ Վենետիկի, թե երբ է վիոլա ջուրը պատրաստվելու խնդիրը վերացնել, դեռևս պարզ չէ։ Միջդեռ երբ սպառողը մեկ ամիս վարձավճարը ուշացնում է, միանգամից վիոլա ջուրը սպառողի ջուրը կտրում է, իսկ այս դեպքում ով է պատասխան տալու, որ ջուրը անխնա խմելու ջուրը կրկնում ենք, խմելու ջուրը անխնա կորում եւ հոսում է։ Հիմա դուք կտեսնեք վիճակը։ Սելով կորում է ջուրը։ Մոտ ինչքան ժամանակ է այս վիճակն, հա՞, խմելու ջուրա չէ՞ էսի։ Խմելու ջուր, բայց մի գոնե ջուր ունեք խմելու։